Ազգային ժողովում հյուր ունենք այսօր, ազգային ժողովում է Լյուքսեմբուրգի մեծ դիքսության պատգամավորների պալատի նախագահ Կլոդ Վիզլերի գլխավորած պատվիրակությունը, ողջունում ենք մեր հարգարժան հյուրերին, ողջունի խոսք ունի ասելու Լյուքսեմբուրգի մեծ դիքսության պատգամավորների պալատի նախագահ Կլոդ Վիզլերը, խնդրեմ պարոն նախագահ, please, Mr. President. The floor is yours. Շնորհակալություն, հարգարժան պարոն խոսնակ, խորհրդարանականներ, սիրելի ընկերներ, մեծ պատիվ ու արտոնություն է ինձ համար այսօր կանգնել այստեղ ներկայացնելով Լյուքսեմբուրգի պատգամավորների պալատը, այս այց մեծ արժեք և խորհրդանշություն ունի, երկրորդ անգամն է մեկ տարվա ընթացքում, որ մեր խորհրդարանը եկել է Երևան, ցույց տալով մեր հարաբերությունների ուժն ու ամրությունը։ Ես մեկ տարի առաջ այստեղ էի որպես մեր պատվիրակության անդամ, որպես Լյուքսեմբուրգի խորհրդարանի նոր նախագահ, ես պետք է հետ վերադառնայի, հատկապես այն ամենի պատճառով, ինչ տեղի ունեցավ դրանից հետո տարածաշրջանում։ Ես մեծ ծանր սրտով եմ դիմում ձեզ, տեղյակ լինելով այն ողբերգական իրադարձություններից, որոնք ցնցեցին Լեռնային Ղարաբաղի տարածաշրջանը, ավելի քան 100,000 հայ բռնի տեղահանվեցին այն անհիմն ու անարդարացի ռազմական գործողությունների արդյունքում, որ 2023 թվականի սեպտեմբեր 19-ին Ադրբեջանը իրականացրեց որպես մարդասիրական արժեքների և հիմնարար իրավունքների երաշխավորներ, մենք չենք կարող այս տարապանքին անտարբեր մնալ։ Այս իրադարձությունը ոչ միայն տեղահանում է, մեծ տեղահանում է առաջացրել, այլ նաև սպառնում է Հայաստանի հին ու անտիկ մշակութային արժեքներին, եկեղեցիները, անտիկ կոթողները, գերեզմանաքարերը, վերացման ու քայքայման սպառնալ գիտանք են, և մենք չենք կարող անտարբեր մնալ Հայաստանի ինքնության և պատմության ճնճման տիրկնակ և պարոննակ պատմական ճշմարտության հիշողությունը և ճանաչումը կարևորագույն գործոններ են ապագան կառուցելու համար 2015 թվականին Հայաստանի ցեղասպանության հուշահամալիրում մեր պատգամավորների պալատը պաշտոնապես ընդունել է այն վայրակությունները, որոնք արվել են Օսմանյան կայսրության կողմից։ Այս ճանաչումը մեր աչքում կարևոր քայլ էր արդարության և արդարության համար։ 2020 թվականի հոկտեմբերին Լեռնային Ղարաբաղի երկրորդ պատերազմի ժամանակ Լյուքսեմբուրգի խորհրդարանը ընդունեց միջնորդություն, որը խստորեն դատապարտում էր 1994 թվականի զինադադարը խախտող ռազմական գործողությունները և արտահայտեց մեծ մտահոգություն ռազմական գործողությունների վերականգնման համար։ Խորհրդարանականները միաձայնորեն դատապարտեցին արտաքին միջամտությունը, հատկապես Թուրքիայի ռազմական աջակցությունը Ադրբեջանի մեր այս կոշտ դիրքորոշումը ցույց է տալիս, որ մենք աջակցում ենք խաղաղությանը, կայունությանը բոլոր ազդակիր համայնքներում։ Այս նույն տարվա դեկտեմբերին պատգամավորների պալատը վերահաստատեց իր դիրքորոշումը, շեշտելով, որ կրիտիկական կարևորություն ունի նախաձեռնելու համապարփակ քաղաքական գործընթացներ, որոնք ուղված կլինեն Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի սահմանմանը։ Մենք հասկանում ենք անհրաժեշտությունը ապահովելու շարունակական համաչելիություն մարդասիրական կազմակերպություններին, որպեսզի նրանք հասցնեն արագ և պատշաճ օգնություն ազդակիր բնակչությանը, թույլ տվեք ինձ հավաստիացնել, որ աջակցությունը հայաստանցիներին մնում է անհողտող և վճռական։ Այս հոգով էր, որ անցյալ տարի Լյուքսեմբուրգի խորհրդարանը երրորդ միջնորդությունը ընդունեց Հայաստանի իրավիճակի հետ կապված, մեր միաձայն որոշումներ և քվեարկություններ
որևէ կայությունն է այն մասին, որ մենք ունենք իրար հետ կիսվող արժեքներ եւ վճռականություն կանգնելու ձեր կողքին խաղաղության հասնելու ճանապարհին, մենք ցանկանում ենք շեշտել մեր անհոգտող նվիրատվության Ալմա Աթայ 1991 թվականի հռչակագրին, որով Հայաստանը եւ Ադրբեջանը փոխադարձորեն կճանաչեն մեկը մյուսի տարածքային ամբողջականությունը եւ ինքնիշխանությունը, եւ սա կբերի խաղաղություն եւ կայունություն տարածաշրջանում։ Լուքսեմբուրգը եւ Հայաստանը ունեն ընդհանուր արժեքների, հիմնարար արժեքների եւ հետաքրքրությունների շրջանակ։ Արդարության և միջազգային համագործության շրջանակներում Հայաստանը 2023 թվականի նոյեմբերին Հռոմի ստատուտն է վավերացրել, միանալով Արդարության միջազգային դատարանին։ Մենք ողջունում ենք այս նվաճումը, որը մեզ բերում է ավելի մոտ համագործակցության միջազգային իրավունքը պետք է պահպանվի բոլոր արժեքներով միջազգային Արդարության միջազգային դատարանի որոշումը 2023 թվականի նոյեմբեր 17-ի պարտադիր ուժ ունի եւ վերջնական է եւ ասում է, որ այն պետք է ամբողջապես իրականացվի։ Տեկնայք եւ պարոնեք, Լուքսեմբուրգը հավատարիմ է աջակցելու Եվրոպա Եվրամիության քաղաքացիական առաքելությանը Հայաստանում եւ պատրաստ է հետագա զարգացնել այս առաքելությունը երկու կողմերի հետաքրքրությունների շրջանակներում։ Մենք նորից կանգնած ենք ԵՄ-ն նոր համագործակցության ծրագրի հետևում, որի նպատակն է զարգացնելու համագործակցությունը բոլոր առումներով։ Մենք խոստանում ենք, որ ԵՄ-ն ակտիվ կերպով կշարունակի տարածաշրջանում Հայաստան և Ադրբեջան միջև միջնորդի դերը ստանցնել, որպիսի խաղաղության գործընթացը հաջող եզրահանգման գա։ Ես հույս ունեմ, որ խաղաղության բանակցությունները հաջողության կհասնեն այն ու ամենայնիվ միջև հասնենք խաղաղ և երկարատև խաղաղության։ Շատ կարևոր է ստեղծել միջավայր, որտեղ բաց, ազնիվ և կառուցողական երկխոսությունը կարող է զարգանալ։ Խոչընդոտները պետք է դեռևս վերացվեն։ Եկեք մեզ գործադրենք մեր բոլոր ջանքերը բոլոր խոչընդոտները վերացնելու համար։ Դրա համար մենք անհապաղ պահանջում ենք, որ Բաքուն անմիջապես ազատ արձակի բոլոր ռազմագերիներին և համապարփակ տեղեկատվություն տրամադրի անհայտ կորած անձանց մասին։ Արդարությունը և մարդասիրությունը պահանջում են, որ այս անձինք ազատ լինեն առանց որևէ հետաձգման, և սա պահանջ է, որ ընտանիքները ստանան պատասխաններ, որոնք նրանք պարզապես արժանի են։ Տեկնակ և պարոնակ, Լուքսեմբուրգի խորհրդարանը խորապես հավատարիմ է զարգացնելու երկկողմանի տնտեսական հարաբերությունները Լուքսեմբուրգ և Հայաստանի միջև, ինչպես նաև խորացնելու կապերը Եվրամիության և Հայաստանի միջև։ Մեր նվիրվածությունը ընդարձակելու ընդլայնվող համագործակցությունը տարբեր կարևոր ոլորտներում, ինչպես առևտուր, ներդրումներ, գիտություն և կրթություն, աջակցելով տնտեսական ջանքերին, մենք նպատակ ունենք փոխադարձ աճը և բարգավաճումը ստեղծելու կայուն հիմք, դինամիկ և ծաղկող գործընկերության համար։ Մեր ընդհանուր տեսլականը այն է, որ մենք ունենանք ներառարական RF3 ակադեմիայի ոլորտում փոխանակումների վրա զարգացող երկրներ։ Հայաստանը կանգնած է կարևոր, դիտարկում է որպես կարևորագույն կրիտիկական հանգույց, որպես խաղաղության խաչմերու կեգդուկ, և այսօր կայացած որոշումները կարող են դառնալ վաղվա ուղեգիցը։ Թեպե դուք պայքարում եք դժվարությունների և Ադրբեջանի հետ կոնֆլիկտի շրջանակներում, ինչպես նաև փախսականներին ընդունելու համար, դուք շարունակում եք պայքարել ժողովրդավարական կայունության համար։ Հայաստանը նաև և աննախադեպ հնարավորություն ունի, որպիսի պայքարի և ստեղծի խաղաղություն, միջազգային համագործակցություն և ժողովրդավարական առաջ խաղացում այս տարածաշրջանում։ այս առումով դուք մեզ միշտ կգտնեք ձեր կողքին։ Շնորհակալություն ձեր ուշադրության համար։ Thank you, Mr. President.